Uğurcan bağırıyor. Այսօր խոսալու եմ այս վերջին ընտրություններից ու գալիք ընտրություններից, ճիշտ է, ես ընդհանրապես աշխատում քաղաքական թեմաներով ոչ մի վիդեո չդնեմ էլ, որտեվ կարծում եմ, որ քաղաքականությունով թե քաղաքական գործիչները զբաղվեն, մեր հասարակությունը ինչքան շուտ ապա քաղաքականացվի, այդքան էլ ատելության մտնելորդը շատ արագ կանցնի. Բայց դա այնքան է գրում, տեսար Գորիսում կրվեցինք, տեսար Լեննականում սենց այսի անշնորհակալ էր, ինչ շնորհակալ էր, ասի մի հատ վիդեո նկարեմ, որ իմ կարծիքը ասեմ, էլի այդ արմը, ժողովուրդ ջան, այս ընտրությունները անցած ու գալողն էլ վստահ եմ, դա հեղափոխության հաղթանակի ամրագրումն է, հեղափոխությունը հիմնականում անարդարության պատճառով է եղել, անարդարության դեմ է եղել, ավել ճիշտ ոչ թե անարդարության պատճառով, ու այդ անարդարությունը անցել է հիմա, մարդիկ գնացել են, իրանց ձենը տվել են, լեննականում շատ քիչ մարդ է գնացել, հիմնականում ովքեր որ իշխանության կողմն են ելել, չեն գնացել, իմ կարծիքով, ընդդիմությունը լավ է կազմակերպել, հաղթել է, այդքան բան. Բայց էլի հայ ժողովուրդն է հաղթել, այդ ընտրությունների արդյունքում հաղթել է հայ ժողովուրդը, հավատացեք ինձ, որովհետև այդ ընտրությունները մի անգամ էլ է ցույց տվել, որ հեղափոխությունը իրոք հաղթել է, այդ ընտրությունները մի անգամ էլ ցույց է տվել, որ այն մարդիկ, ովքեր որ վարչապետի կողքն են ու իրանք մտածում են, որ վարչապետի ռեյտինգով շատ երկար կարանալու են իրանց քաղաքական գործունեությունը ծավալեն, համոզվեցին, որ դա տենց չի, մարդիկ հիմա պետք է հասկանան, որ իրանք պետք է աշխատեն, որ իրանք ընտրվեն, որովհետև էլի արժ չկա համապետական ընտրություններ, որ լինում է վարչապետը, ինքը ընդունված է, ժողովուրդը իրան ընդունում է, իր ձենը տալիս է վարչապետին, բայց այդ չի նշանակում, հիմա ով եղավ, ում անունը դրեց ԿՊ-ն, պետք է այդ մարդը ընտրվի, էլի մենք ժողովուրդը այդքան էլ հիմար չի, մի խոսքով ասացիս իմաստը որն է, որ մի տխրեք ընդհանրապես, հակառակը հպարտացեք, հակառակը ուրախացեք, որովհետև այս ընտրություններով հեղափոխության հաղթանակը էլի ամրագրվեց, ամրապնդվեց ու շատ-շատ մարդիկ հիմա խելացի իհարկե ընդդիմադիրները, իրենք հասկանում են, որ իրանք շատ բարդ իրավիճակի մեջ են, որովհետև են առաջվա ձևերով ոչ մի բան չեն կարողանալու անել, ժողովուրդը չի ծախվում, ժողովուրդը ինքը իր ձայնի տերն է ու վերջի վերջո Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, Հայաստանի Հանրապետության տերը, բոլոր իշխանություններն էլ, ընդդիմություններն էլ կգան կգնան, մեր հայրենիքը միշտ մնալու է, մեր հայրենիքը միշտ ուժեղ ալնելու, այդքան բան, այն որ այդ իշխանություններից մի 10-20 հոգու ռեյտինգի վրա մարդիկ սաղ բաներում իրանց իշխանությունը են զգում, սաղ ոլորտներում իրանց իշխանությունը են զգում, բայց ընդհանրապես իրանք կտեղելնելու իրավունք չունեին, հիմա այդ մարդկանց վերջը եկել է, ժողովուրդը արդեն հոգնել է տենց մարդկանցի, ժողովուրդը ուզում է ինք իրա ձենը տա, ինք իրա ձայնի արդյունքը ստանա, տոցել է լելույա, որ համայնքում համայնքապետը լավ կաշխատի, որ համայնքում համայնքապետը լավը կլնի, այդ համայնքի համայնքապետը մյուս ընտրություններին կընտրվի, կապ չունի իր ինքը որ կուսակցությունից է, ոնց է, ինչա, այսի ինձ թվում է համար առաջի պետության կայացման խորհրդանիշն է, ժողովուրդ ջան, ինձ որ շատ մի տխրեք, հակառակը ուրախացեք, որ դուք հաղթել եք, մենք բոլորս հաղթել ենք, ու աստված մեզ բոլորիս համբերություն տա, քաղաքականությունով էլ թո քաղաքական գործիչները զբաղվեն, մենք դա զբաղի հետ գործ չունենք, մենք ավելի կարևոր գործ ունենք կարող, լավ մնացեք, ժողովուրդ ջան։Հայաստանի Հանրապետությունում և ուզում եմ նախ շնորհավորել նշանակման առիթով մեր երկրների միջև հաստատված
առանձնաշնորհյալ հարաբերությունների մասին շատ բան կարելի է ասել եւ ամբողջը դրական շեշտադրումներով։ Եվ երբ մտածում եմ Ֆրանսիայի եւ Հայաստանի հարաբերությունների մասին եւ փորձում եմ պատասխանել հարցին, թե ինչ կարող ենք մենք անել այդ հարաբերությունների համատեքստում, միանշանակ պատասխան եմ ստանում, որ պիտի կարողանանք ուժեղացնել մեր համագործակցություն տնտեսական ոլորտում, որովհետև մնացած ոլորտներում մենք կամ ամեն ինչ արել ենք, կամ ամեն ինչ անելու ճանապարհին ենք։ Եվ ես սա չափազանց կարևոր եմ համարում մեր քաղաքական հարաբերությունները ամրապնդելու և ավելի արդյունավետ դարձնելու իմաստով և տրամաբանությամբ, և ուրախ եմ արձանագրել, որ կարծես թե այս հարցում Ֆրանսիայի Հանրապետության նախագահ իմ բարեկամ Էմանուել Մակրոնը նույնպես այդպիսի պատկերացում ունի։ Իհարկե, այն ոլորտը, որտեղ կա եւս մի ոլորտ, որտեղ նոր իրադրության բերումով անելիքի նոր բովանդակություն է բացվել, եւ ես ուզում եմ ընդգծել Ֆրանսիայի դերը որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, որը հիմա առավել եւս կարեւոր է Լեռնային Ղարաբաղի հարցի եւ խաղաղության, խաղաղբանակությունների արդյունավետության իմաստով եւ Ղարաբաղյան հարցի կարգավորման իմաստով։ Եվ կրկին անգամ ողջունելով ձեզ, հույս ունեմ, որ ահա այս հարցերի համատեքստում նոր ակտիվություն կցուցաբերվի ձեր նշանակման արդյունքում, եւ նախկինում մեր ունեցած հարուստորակարգը նաեւ կնշանավորվի եւ կարժանավորվի նոր ձեռքբերումներով։ Merci infiniment, Monsieur le Premier ministre, de m'accueillir. Pour un ambassadeur de France, pour une ambassadrice, l'Arménie n'est pas un pays quelconque. C'est une lourde responsabilité d'être ambassadeur, ambassadrice de France en Arménie. Ֆրանսիայի դեսպանի համար Հայաստանը մի հերթական երկիր չէ, շատ լուրջ պատասխանատվություն է ինձ համար լինել Ֆրանսիայի դեսպան Հայաստանում։ Compte tenu de l'ancienneté, de l'intensité des relations d'amitié entre nos deux pays et de la relation personnelle que vous avez, Monsieur le Premier ministre, avec le président Emmanuel Macron. Հաշվի առնելով ինչպես մեր հարաբերությունների երկարատև բնույթը եւ ակտիվությունը, այնպես էլ այն անձնական հարաբերությունը, որ ունեք պարոն վարչապետ մեր երկրի նախագահի հետ։ Le président Macron me prie d'ailleurs de vous transmettre toutes ses salutations les plus chaleureuses. Իդեպ նախագահ Մակրոնը ինձ խնդրել է ձեզ փոխանցել ջերմագին ողջույնները։ Je serai naturellement attentive à faire mon possible pour développer encore les relations politiques, mais aussi les relations économiques entre nos deux pays. Քաղաքական եւ տնտեսական հարաբերությունները մեր երկու երկրների միջեւ։